e-book-ի, pubchki դեմ այդ բոլոր տարբերակներով ներկայացվում են այսօր գրքերը եւ այդտեղ էլ շարժ նկատում ենք, օրինակ վերջին ամսում 14 գիրք ենք մենք Amazon-ում վաճառել մեր գրքերից, որը նախկինում տարիներով չեն կարել։ Ցուցահանդեսներին, գրքի փառատոններին մենք արդեն պատրաստել ենք կատալոգներ, մենք ընթացքում նաեւ զբաղվում ենք մեր բոլոր գրողների տեքստերի թարգմանությամբ, անգլերեն, ռուսերեն, ֆրանսերեն, գերմաներեն։